Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքն արտակարգ ռեժիմով, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Այս պահին մենք ուղիղ կապ կհաստատենք դեպի Արցախ, այնտեղ աշխատում է իմ գործընկեր Ժիրայր Ոսկանյանը։ Ողջույն Ժիրայր։ Ողջույն Արթուր, շնորհակալություն։ Այո, առաջին ԵՄ-ի լրատվական խմբի մի մասը գտնվում է Արցախի հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտում։ Մենք ժամանել ենք նախորդային երեկոյան եւ քաղաքում որևէ խոճապային տրամադրության հականատես չենք եղել, մարդիկ այստեղ զբաղված են իրենց ամենօրյա աշխատանքով, հոգսերով, բնականաբար բոլորը մտահոգված են, սակայն դրա հետ միաժամանակ նշում են, որ պատրաստ են առաջինից անհրաժեշտության դեպքում լինել առաջնագծում մեր զինծառայողների կողքին, բոլորը ցավում են տեղի ունեցող իրադարձությունների համար եւ բոլորին հուզում է, թե ինչպես, ինչ ելքով, ինչ արդյունքով է ի վերջո ավարտվելու ադրբեջանական այս լայնամասշտաբ սադրանքը։ Ինչ իրավիճակ է Արցախում, Ստեփանակերտում, ինչ տրամադրություններ են։ Հայո, Արթուր, ես ինչպես նշեցի, քաղաքում բնականոն կյանքը պահպանվում է եւ նախորդային, երբ մենք երեկոյան արդեն ժամանում էինք եւ մոտենում էինք Արցախին, բնականաբար կար ճանապարհների ծանրաբեռնվածություն, մասնավորապես քաղաքացիական մեքենաներով շատերը շտապում էին դեպի Արցախ, որպեսզի լինեն այստեղ մեր հայրենակիցների կողքին։ Մենք անցակետերից մեկի մոտ հանդիպեցինք բազմաթիվ կամավորների, ովքեր չէին սպասել, որպեսզի նրանց զանգահարեն եւ այլն, այլ նրանք նախաձեռնել էին, որպեսզի ժամ առաջ հասնեն Արցախ եւ լինեն առաջնագծում, հիմնավորում էին նրանով, որ օրինակ 2016-ի ապրիլյան պատերազմի ժամանակ եւս ցանկություն էին հայտնել լինելու եւ նրանց խնդրել էին սпасել եւ ասում էին, որ առաջնագից գնալու անհրաժեշտություն այդպես էլ չեղավ, այս անգամ չենք սпасելու, մենք տեղում ենք առանց որևէ պաշտոնական կարգադրության կամ հրամանի, բոլորը ոգևորված էին ու միանշանակ պնդում էին, որ հաղթելու ենք։ Եվ ամենակարևոր հարցերից մեկը, մարդիկ որտեղ են ապաստանում։ Արթուր, մարդիկ բնականաբար այստեղ սպարվում են ապաստարաններում հատուկ, եւ հիմա ինչպես դու տեսնում ես, հյուրանոցներից մեկում ենք մենք գտնվում, որտեղ Արցախի տարբեր հատվածներից քաղաքացիական բնակչությունն է պատսպարված, նրանք իրենց այստեղ ավելի ապահով են զգում, օրվա մեծ մասը նրանք անցկացնում են հյուրանոցի ընդհանարանում եւ բնականաբար գիշերն արդեն լինում են ապաստարաններում, այստեղ մարդկանց հետ զրուցելը բավականին բարդ է, բոլորը մտահոգված են եւ մեր զրուցակիցներից մեկը ունես նաեւ իր ընտանիքի անդամներից կորուստ, մարդիկ եկել են այստեղ իրենց երեխաների հետ, իրենց հետ բերել են որոշակի սնունդ, իհարկե այստեղ բոլորին հետաքրքրվում են, թե նրանք ինչի կարիք ունեն, երբ մենք այստեղ ենք, որ մտածան նաեւ ոստիկանության աշխատակիցներ փորձում են եւս ճշտել նրանցից, թե ինչ անհրաժեշտություն ունեն, հիմնականում ընտանիքներով այսպես լինում են ըստ իրենց բնորոշման պապահով վայրերում, մինչեւ ավարտվի պատերազմը։ Այսքան Արթուր, ընթացքում թարմ նորություններով եւ ուղիղ միացումներով առաջին դրատվական Ստեփանակերտ Արցախ։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Արցախի հետ, այնտեղ աշխատում էր իմ գործընկեր Ժիրայր Ոսկանյանը։ Առաջին լրատվականը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով, իրադարձությունների զարգացմանը շարունակեք հետևել մեր եթերում, կհանդիպենք առայժմ։